հին դեմքերը նոր ձևերով, կարծում եմ, որ հաջողություն չի լինի, եւ նոր ուժերը, նոր ուժեր, նոր դեմքեր, նոր գաղափարներ, նոր ձևեր քաղաքական պայքարի, դա պիտի գա, որ հնարավորություն տա ինչ-որ բան փոխվի։ Գիտեք, ժողովրդի մոտ այսպես է տրամադրությունները, երբ որ որքան էլ որ նոր գաղափարի մասին խոսեք, բայց որ հետևը տեսնում են հին մարդկանց, այն, այսպես ասենք, այն քաղաքական ուժերին, որոնց իրանք ծանոթ են, հետևաբար այդ ամեն ինչը փշրվում է, եւ պատահական չի ասված, որ նոր գինին հին տիկերում չեն պահում։ Եւ ամեն ինչ պետք է անել, որպեսզի այլ ձևով լինի, նոր ձևով լինի, եւ նոր գաղափարները հնարավոր լինի իրականացնել։ Եթե հին մարդիկ պիտի նոր ձևով գան ու թույլ չտան, որ նոր գաղափարները իրականացվեն, բնականաբար դա պետք չի մեր ժողովրդին եւ ոչ մեկին դա ձեռնատու չի։ Հետևաբար այդ ամեն ինչը պետք է անել նոր ձևով, նոր մարդկանցով։